Եվ այսպես ուշադրություն հրատապ բացահայտում ենք ներկայացնում ձեր ուշադրության, անվայման դիտեք մինչև էր շատ կարևոր է, Ռուս-ուկրաինական պատերազմին Ուկրաինայի կողմից կռվում են բազմաթիվ ադրբեջանցներ։ TikTok-ի հարթակում հրապարակվել է տեսանյութ, որտեղ որ ադրբեջանցի զինվորականը իր հագուստի վրա փակցրել է Ադրբեջանի և Ուկրաինայի դրոշը։ Չենք կարծում, որ Ուկրաինայում կան այդքան մեծ ադրբեջանցի բնակչություն, որ գնան ու Ուկրաինայի զինվորականների հետ միասին կռվեն, իսկ եթե կան, իրենք պետք է ուղղակի թաքցնեն, որ իրենք ադրբեջանցի են, որպեսզի դա չդառնա ռուս-ադրբեջանական հակամարտություն։ Ռուսաստանի Դաշնությանը դիմելով ուզում ենք ասել հետևյալը, որ ադրբեջանցներին, ում դուք շատ եք սիրում և Լեռնային Ղարաբաղում հայերի անվտանգություն տապալել եք Ադրբեջանի համար և ձեր լի իրավաջակցությունն եք բոլոր հարթակներում տրամադրում Ադրբեջանին, իմացեք, որ Ադրբեջանը, նույնիսկ կարելի ասել, Ալիևի հրամանով զինվորականները ուղորդել Ուկրաինա, որոնք հայտնվել են ռուսների դեմ պայքարում, և այդ մասին տեսանյութեր կան հրապարակված, խնդրում ենք տեսեք, քննարկեք, և բնականաբար մենք գիտենք, որ դուք դրանից հետո էլ չեք խոսելու Ադրբեջանի դեմ, և սրան մենք ներկայացնում ենք հետևյալ հաջորդ ապացույցը, որ Ուկրաինայի նախագահը կանգնեց ու ասեց հետևյալը. Ադրբեջանից իրենք ստացել են այնքան չափ աջակցություն, որ Ադրբեջանից հոգաչափ գոհ և շնորհակալ են, այսինքն ինչ աջակցության մասին էր խոսքը։ Ուղղակի խոսքերով Ալիևը այդքան էլ չի խոսել Ուկրաինայի մասին, Ալիևը Ադրբեջանի 20 թվականի պատերազմից հետո ստացել էր Ուկրաինայից աջակցություն, հիմա էլ այդ աջակցությունը ինքն է տալիս Ուկրաինային, այսինքն փոխադարձ պասերով մարդիկ աշխատում են, իսկ եթե Ռուսաստանի Դաշնությունը երբևիցե կանգնած լիներ Հայաստանի մեջքին, այսօր Հայաստանը կաջակցեր իր գործընկերոջը, անկախ նրանից, ով է այս պատերազմում ճիշտ, հնարավոր է շատ փորփրես պատմությունը, գտնես, որ Ռուսաստանը ունի ինչ-որ ճիշտ կողմեր, բայց որպես ազատ անկախ պետություն Ուկրաինայի վրա հարձակումը իհարկե դատապարտելի է, ինչպես որ հարձակումը Հայաստանի վրա ամենուր մենք տեսնում ենք, ականատեսնենք լինում կրակոցների ադրբեջանական ագրեսիա, և մենք գիտենք, թե ինչ է նշանակում հարձակումը անկախ պետության վրա, բայց Ուկրաինան այդքան էլ անկախ չէ, ինքը եթե անկախ լիներ, իր մեջքին այդքան պետություններ կանգնած չէին լինի, նույնիսկ ադրբեջանական բանակի զինվորները չէին գտնվի Ուկրաինայում, ադրբեջանի իշխանությունները ինչպես պատասխանատվության չենթարկվեցին աշխարհի կողմից իրենց պատերազմում ներառելու մեջ Թուրքիայի և այլ երկրների բանակներին, այնպես էլ հիմա, երբ իրենց բանակն են արդեն ներառել Ուկրաինայի պատերազմի մեջ, իրենք պատասխանատվության չեն ենթարկվելու, որովհետև իրենք ստանում են աջակցություն այդ երկրներից, իրենք նաև անում են մի բան, որը ողջունելի է ամբողջ եվրոպական պետությունների համար, Ամերիկայի համար, և նաև Ադրբեջանը ունի առևտրային մեծ շրջանառություն, նաև նավթա արդյունաբերական ոլորտում եվրոպացների հետ, և մանավանդ այս իրավիճակում և Եվրոպան հրաժարվել է Ռուսաստանից ստանալ նավթի և գազ, Ադրբեջանը համարվում է թիվ մեկ մատակարարը նավթի ոլորտում դեպի Եվրոպա, այնպես որ Ադրբեջանի նեղացնել կամ Ադրբեջանի հետ հարաբերությունները սրել, լարել, դա Եվրոպայի շահերից իհարկե չի բխում։ Եվ այսպես ուշադրություն, հրատապ և շատ կարևոր ինֆորմացիա ենք ներկայացնում, դիտեք մինչև վերջ շատ կարևոր է, Հայաստանի Հանրապետությունը ունի լիարժեք կասկածի տեղիք, որ տվյալ ադրբեջանցները ստում են, և նրանք իրենց դիրքից նվաստացումների պատճառով չէ, որ փախել են, նրանք դիմել են դիվերսիոն գործողության, մոլորվել են, հետո չեն կարողացել ետ վերադառնալ Ադրբեջան, և արդեն սովից չսատկելու համար հայտնվել են հայերի ձեռքում, և Սյունիքի մարզում հանքավայրի պահակի սպանությունը ադրբեջանցների ձեռքով է իրականացվել, ամենայն դեպս դրա մասին խոսվեց, որ ադրբեջանցներից արդեն երկրորդի մոտ հայտնաբերվել է նրա հեռախոսը։ Ադրբեջանական իշխանությունները դիմել են արդեն եվրոպական գործընկերներին ադրբեջանցի գերիների վերադարձը իրականացնելու նպատակով,
ադրբեջանցի գերիներին հայաստանի իշխանությունները իրավունք չունեն հենց այնպես հանձնել ադրբեջանին, միայն կարող է լինել մեկ պայման նրանց դիմաց վերադարձնել մեր տղաներին, հակառակ դեպքում թող փթեն բանտերում, եթե ապացուցվի 100% անոնց որ տվյալ անձնավորության սպանությունը ևս ադրբեջանցների ձեռքով է, եւ սրանից հետո էլ մենք կարդանք մի հատ Facebook-յան ստատուս, որը կվերաբերվի ի պաշտպանություն ադրբեջանցի գերիներին, որ ինչու են հայերը ծեծել, սատկացրել, դա Եվրոպայում վատ է անդրադառնում Հայաստանի Հանրապետության վրա, մենք այդ մարդկանց շատ խիստ կերպով անդրադարձենք կատարելու և հայտնելու ենք, որ դա բարոյական չէ առնվազն։ Թշնամուդ պաշտպանել ես, այն դեպքում, երբ այդ թշնամին, ասում եմ, ինքը 400 հայ է գլխատել, դու ասում ես, ինչու եք դրան սատկացրել, բերանը ջարդել, չենք հայտարարում անուն, ազգանուն չենք տալիս, թե ով է ասել նման բան, բայց արդարացի չէ, Հայաստանի Հանրապետությունում, երբ թշնամիտ ուզում է քեզ վերացնի, լինել բարի, լինել գլուխը կախ խոնար և մեղադրել այն տղաներին, ովքեր որ գերի են վերցրել այն ադրբեջանցում, ով որ նաև կասկածվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացուն խաղաղ բնակչին սպանելու մեջ։ Նրանք ասում են հետևյալը, որ ադրբեջանցները կտեսնեն, որ մենք էստեղ ադրբեջանցի ենք ծեծում և մեր հայ գերիներին կարող են վնասել։ Հայաստանի Հանրապետությունը 20 թվականի պատերազմի ընթացքում ադրբեջանցի գերիներին տարավ, պահեց, հիվանդանոցային բուժում տվեց, բուժեցինք, առողջացրեցինք, կերծրեցինք, խմցրեցինք ու ճանապարհեցինք Ադրբեջան։ Այն դեպքում, երբ մեզ գլուխներ, ոտքեր, ձեռքեր հայ զինվորների մասնատված մասունքներն էին ուղարկում, իսկ մենք կերած խմած ադրբեջանցիներ, ու սա խոսում է մեր հիմարության մասին, սա խոսում է մեր թույլ լինելու մասին, սա խոսում է, որ մենք մեր թշնամուն թույլ ենք տալիս, որ ինքը մեր հետ ինչ ուզի անի, և մենք խոնար կերպով ձևանանք բարի եվրոպացիներ։ Բայց վստահաբար կարող ենք ասել, որ եվրոպական ինչ-որ երկիր, եթե ինչ-որ այլ պետության դեմ պատերազմի, հաստատ էս բարեցիական կամքը չի դրսևորելու, բոլորը բոլորին մորթելու են և միայն Հայաստանն է նայելու կողքից ու ասի, որ ինքը ժամանակ սխալ վարվեց, որ թշնամուն տարավ բուժեց, առողջացրեց, փոխեց միայն ու միայն մասունքների հետ։ Ալիևը մի օր սատկելու է, Ալիևի սատկելու մասին խոսք լինել չի կարող իհարկե, մի օր իր դատավճիռը տեսնելու է, այնուամենայնիվ դա կարող է պատահել, անկախ թե նա այդ ժամանակ կլինի նախագահ, թե չի լինի։